Norutun çıka. Çe boş bir Norutun çıka. Bavur dağıtsız galiz. Xosetir? Ha, xosetir. Varza. Տոնից զգացվում է, որ ոչ մի արդյունքի չես հասել։ Ես ինչ-որ արդյունքի հասնելու համար չէի գնացել։ Ու միտք էլ չունեի։ Ավելին ասեմ, հույսս ոչ մեկի վրա չեմ դրել։ Դրամատրությունից ծծի է դպում։ Մամ, ինչ էր ասում։ Ոչ մի բան։ Վիճում էիք։ Չէ, բալես։ Բայց զգացի, որ իրար հետ լավ չեք խոսում։ Դա երկուսս էլ անհանգիստ ենք։ Մամ, հասկանում եմ։ Բայց հիմա գոնե մենք պետք է իրար հետ համերաշխ լինենք։ Ճիշտ ես բոլես։ Ճիշտ ես։ Ամաչում եմ, որ դու ես ինձ այդ բանի մասին ասում։